Իմաստություն սոռոմոնե 7-րդ գլխի 12-ից 18 համարներ Ես հրջվեցի բոլոր նրանց հետ, ում աճնորդում էր իմաստությունը, բայց ճիգitei, որ ամեն ինչի ծնունդ տվողը նա, Ես եմ, նա է։ Ես զորացի առընցնեն գության եւ առընց նախանձել باشքումը։ Չեմ targetContext նրա հրստությունը, որովհետեւ նա անսպարգանդե Մարդկանց համար նրանք, որ վարվում են այսպես, բարեկամանում են Աստծո հետ նրա կրթության ընծայած ճարքերից շնորհիվ դաստված, որ ես խոսեմ երավախությամբ եւ ունենամ նրա տված շնորներին արժանի մտածումներ, որովհետեւ նա ինքն է իմաստության առաջնորդը եւ իմաստուններին օգուտ տվողը որովհետև նրա ձերքում ենք թեմենք թեմեր խոսքերը եւ թե ամեն մի իմաստություն եւ խելամիտ գործ 9-րդ վæլը եղած բաների մասին անսխալ գիտությունը որ ճանաչեմ աշխարի հաստատման կարգը եւ տարջերի ներգործեցյունը ժողակների սկիզբը վախճանա եւ միջին մասը արեգակե շրջանների փոփոխությունները եւ Եղանակների շրջադարձերը։ ISU մարքարեությունը 61-րդ գլխի 3-ից 7 համարներ։ Tirochokin's vraye drahmariskna otsets inz ugargets inz paravolutsion isakavornerin որ մոխրի փոխարեն ուրախության ոցմանյուղի պիտի արժանանան իսկ զեկավորները վհատ հոգո փոխարեն փարքից գեստի եւ նրանք պիտի կոչվեն ազգ արթարության տունքի պարզտիローチ պիտի վերաշինեն դարավոր ավերակները նախկինում ավերվածները պիտի վերականգնեն եւ նորոգեն դարերի ծիվեր փլատակված քաղաքները Օտարացիները պիտի գան ու լինեն քովոչխարների հոտերի հովիվները, այլ ազգիները կոմաչկաններն ու այգեգորցները։ Իսկ դուք ծiroչխանաներ պիտի կոչվեք։ Մեր աստծո պաշտոնյաներ պիտի անվանվեք, ազգերի հարստությունը պիտի ուտեք եւ նրանց մեծությամբ պիտի փարա որվեք։ Զերա մոթի փոխարեն կրկնակի ուրախություն։ Ձեր անարգանքի փոխարեն ցնցություն পিডիվայլեկ եւ ապա դարձել պիտի ջրանգեք երկիրը եւ հավիտենական ուրախություն পিডիլինի դեպ համար։ Թուխտ Եբրայեցիներին 13-րդ գլխի 17-ից 21 համարներ։ Լսեցեք ձեր առաջնորդներին եւ հնազանդվեցեք նրանց, որովհետեւ նրանք հսկում են ձեր հոգիների համար, քանի որ հաշիվ են տալու ձեր փոխարեն, եւ նրանք ուրախությամբ թողանեն այդ բանը եւ ոչ հոգոցանելով, քանի որ այն ձեր օգտի համար չէ։ Աղոթեցեք մեզ համար, որովհետեւ հաստատ գիտենք, որ մաքուր խղճ մտանք ունենք։ Ուզում ենք ամեն ինչում բարի ընդացք ցույց տալ եւ առարել եւ սեմաղաչում, որ այդ բաննան է, որբեզի ավելի շուտ դառնամ ձեզ մոտ։ եւ խղղություն աստվածը, որ մերելների միջից հառություն արդնել տվեց մեր Տեր Հիսուսին, որը հավիտենական ուխտի արյունով ոչխարների մեծ հովիվն է, ձեզ հաստատ թող բարի գործերի մեջ որպեսզի կատարենք իր կամքը եւ մեր մեջ թող կատարի իրեն հաճելի յեգող բաները Իհիսուս Քրիստոսի միջոցով որին բար քավիդյանս ամեն Իհիսուս Քրիստոսը սուրբ վետարան ըստ հովաննեսի 10-րդ գլխի 11-ից 16 համարներ Ես եմ լավ հովիվը լավ հովիվը իջանկne տալիս ոչխարների համար իսկ վարձկանը որ հովիվ չէ եւ ոչխարներն էլ իրենը չեն երբ տեսնում է որ գայլը գալիս է թողնում է ոչխարներին եւ փախչում է եւ գայլը հապշտակում է նրանց ու ծրում է քանի որ վարձկան է եւ ոչխարների համար հոգ չի տանում ես եմ լավ հովիվը Եվ ճանաչում եմ իմ ոչխարներին ու ճանաչվում նրանցից։ Ինչպես հայրը ինձ ճանաչում է, ես էլ ճանաչում եմ հորը, եւ իմ կյանքը կտամ իմ ոչխարների համար։ Ես ունեմ նաեւ այլ ոչխարներ, որոնք այս փարախից չեն։ Նրանց եւս պետք է այստեղ բերեմ, եւ իմ ձայնը պիտի լսեն, եւ պիտի լինի մի հոտ եւ մի հովիվ։ Սահակ Բարթև Հայրապետ Սուրբ Սահակ Բարթևը միակ ворթին է Ներսես արքային մեծ հայոց կաթողիկոսի Սուրբ Գրիգոր Լուսավորչի ծորան եւ վերջին Արուշ Շարավիղը հայոց լուսավորչի ծնվել է 348 թվականին Կեսարիայում երբ հայրն ու մայրը Սանդուղտ Մամիկոնյանը գտնվում էին այնտեղ ուսանելու նպատակով 2-3 տարեկան հասակում կորցնում է մորը եւ ապա մեծանում ու դաստիարակվում Տարոնում մոր հարազատների մոտ։ Մինչ հայերն ուսանում էր Հայաստանից դուրս։ Ինքը եւս գrcցությունը ստանում է Կեսարիայում եւ Բյուզանդիոնում, այսինքն Կոստանդնուպոլսում եւ հմտանում հունարենի եւ այն ժամանակվա հույն գիտության եւ քաղաքանության մեջ։ Սահակ նիմացել է նաեւ ասորերեն եւ պարսկերեն, որոնք գործածական էին Հայաստանում։ Ինքն է լամուստանում է եւ միայն մեկ դուստր է ունենում Սահակույի Շին, ով Սուրբ Վարդան Մամիկոնյանի մայրն է։ Սուրբ Սահակը հավանաբար կամ շատ վաղ աիրիանում է, կամ էլ փոխադարձ համազայունությամբ հերանում կնոջից, քանի որ ըստ խորենացու իրեն նվիրել է խստակենցախ ճկնավորության՝ իր շուրջ հավաքելով 60 աշակերտ։ 387 թվականին Խոսրով 3 արքայի նախաձեռնությամբ Սուրբ Սահակն ընդրվում է Հայոց հայրապետ եւ պաշտոնավորում 52 տարի չհաշված այն տարիները, որոնք անցկացնում է Աքսորում։ Նրա կարևորագույն գործը Հայոց գրերի գյուտից հետո Սուրբ Մեսրոպ Մաշտոցի հետ Թարգմանչությանը լծվելն ու Թարգմանչական դպրոց ստեղծելն է։ Այս երկուսն ու նրանց աշակերտներն են, որ հունարենից եւ ասորերենից թարգմանում են նախ Սուրբ քիર્ચը, ապա ահրելի քանակությամբ կրոնական եւ պատմական կարեւոր գործեր եւ հայոց գիրն ուսուսանում Հայաստանի տարբեր վայրերում։ Վրամշապու հարկային մահվանից հետո արքային փոխարինած նրա Արտաշես Որթին իր անխոհեմ warkով irdeme հանում հայոց նախարարներին, ովքեր կամենալով նրան գահանկեցանել, այս խնդրով դիմում են Պարսի ցարքային եւ Սուրբ Սահակ Հայրապետին eslintիպում միանալ իրենց։ Սակայն հայոց հայրապետը մերժում է, ասելով՝ «Չեմ կարող իմ հիվանդ ոչխարին փոխել օտարի առողջ գազանի հետ»։ Ոստի ինքն էլ ամբաստանվում է Պարսի ցարքունիքում։ Սրան հետևում է հայոց արքայի gahanketsutyunn nu արշակունի թակավորության անկումը 428 թվականին եւ հայոց հայրապետի աքսորը դիսբոն, որը տևում է շուրջ 4 տարի։ Այս ընթացքում մեկը մյուսին հաջորդում են եկեղեցին թալանելով զբաղված եւ ժողովրդի ժողոհությունը հարուցող ասորի դերաձո կաթողիկոսներ, սակայն հայ ժողովուրդն իբրև իր օրինական հայրապետ միշտ էl ընդունում է Սուրբ Սահակին։ Այս ընթացքում Կաթողիկոսական գործերն իրականում վարում էր հայրապետական տեղապահը, որ Սուրբ Մեսրոբներ։ Իվերջո հայոց ցերունի հայրապետը վերադառնում է Աքսորից եւ հաստատվում Բաղրեվանդում, իսկ Սուրբ Մեսրոբը Սուրբ Սահակից ցուցմունկերով եւ նրան հավատարիմ շարունակում է իր գործը մնալով Վաղարշապատում։ Երբ այդ ժամանակ Կաթողիկոսական գահին ձևականորեն բազմած էր Ասորի Շմուելը։ Հայոց Սուրբ հայրապետը ստանալով 431 թվականին գումարված Եփեսոսի դիեզերաժողովի որոշումները նույնությամբ ընդունու է Հայ եկեղեցու անունից։ Գյանկի վերջին տարիներն անցկացնում է աղօթքով ու հոգևոր ուսուսանմամբ, եւ ճիշտ իր ծննդյան օրը, սեպտեմբերի 9-ին, 444 թվականին, վաղճանվում բզուր գյուղում եւ թաղվում Տարոնի Աշտիշատ գյուղում, սեփական կալվածքում։ Սուրբ Սահակյանունով մեզ հասել են եկեղեցական կանոնների մի հավաքածու, կանոնախումբ, որ մասն է կազմում հայոց կանոնագրքի նամակներ եւ շարականներ։ Մեր եկեղեցին նրա հիշատակը նշում է երկիցս՝ առանձին եւ Սուրբ Մեսրոպի հետ։